քանի որ մեր կյանքը արդեն կազմակերպվում է ստերության ուրեմն պարլամենտական ընտրությունների շուրջ եւ այն իշխանապողությունը, որ ռևանշիստները գիշեր-ցերեկ 5-6 տարի է գորգորում էին, ըստերության իշխանապողության այդ գործընթացը ներքին իմաստով սկսվել է ինչ իմաստով, ուրեմն կազմակերպվում են եւ իշխանական կուսակցությունները, այդպես ասենք, կամ համագիրները եւ ռևանշիստները։ Ակնհայտորեն երևում է, որ ռևանշիստները շատ ավելի ակտիվ են կազմակերպում, շատ ավելի ագրեսիվ են եւ շատ ավելի ոչինչ չասող, որտեղ ոչինչ չեն առաջարկում, բացի այն իշխանության ղեկին տիրանալը, ինչը որ պարլամենտի միջոցով իրենք համարում են իրենց համար անհրաժեշտ, նույնիսկ գործը հասել է նրան, որ քաղաքացի, կիսաքաղաքացի, ճիշտ է, ազգությամբ հայ, բայց դա կարևոր չի տվյալ բaragայում, 1/4 հայ, ասենք գումանած հայ, որի ուրեմն կինը, եղբոր, այսպես չեմ անձնավորված չէ ես մեկը, եղբոր սիրուհին եւ այլն, դրանք հայ իրականության հետ ոչ մի առնչություն չունեն, բացի որ հայոց լեզվով կարող է խոսել, այս զանգվածը շատանալու է, նկատի ունեցեք, թվում է հայը, բայց եթե մեկը մեծացել է Պուշկինի բանաստեղծությունների օրորոցում, Թումանյան չի լսել, Ղազարո Սաղայանի հեքիաթներին ծանոթ չի, դրա հայ ասածը որն է, ասեն ինչի եմ ասում, գիտությունը վաղուց ապացուցել է, որ ցանկացած մարդ ինքը ազգությամբ, էթնիկական, ֆիզիկական իմաստով որևէ ազգ ներկայացնելով, ինքը տվյալ ազգի անդամ է կամ անդամ չի, եթե տիրապետում է դրա լեզվին, խոսքը գրական լեզվի մասին է, դրա մշակույթին եւ այլն եւ այլն։ Եվ օրինակ բերեմ, որպեսզի չասենք, որ ես բամբասանք եմ անում եւ հեռանում եմ իրականությունից։ Մոսկվայից գիտեք, Արմյաշկեկի ահռելի մի ոհմակ կա, որը գրոհում է Հայաստանի Հանրապետության դեմ եւ պաշտպանում է մինչեւ ուրեմն եղունգների ծայրերը, ուրեմն Ռուսաստանի պետական շահը, դրանց իրավունքն է, բայց մեկը կա, որը տիպական է իմաստով, Կարեն Շահնազարով, դա հայտնի Գյորգի Շահնազարովի տղան է, շատ հայտնի կինոռեժիսոր է, եւ այդ իմաստով մարդու ունի բավականին մեծ հաջողություններ, որի հայրը ասեցի Գյորգի Շահնազարով, հայրը ռուս է, եւ ինչ է ասում ինքը, մոր ռուս լինելը չի էստեղ գլխավորը, երբ որ նրան ասում են ով ես ինչ ես, նա ասում է ես ռուս մշակույթի մարդ եմ, սա ուրեմն ամոթխած հայն է, չի ուզում ասի ռուս եմ, ռուս մշակույթի մարդը, ռուս մշակույթի կրող է, բառացիորեն, ռուսական մշակույթի կրողը ռուս է, անկախ թե որ հորից, որ նորից որտեղ է ուրեմն լույս աշխարհ եկել։ Եվ այսպես ուզում եմ ասել, այս վիճակները տեսեք, որ բարդանում են անընդհատ եւ ուրեմն գործը բարդանում է։ Հիմա ասեմ հետեւյալը, ինչու է այդպես, որովհետեւ այս ընտրությունները մեր ժողովրդի եւ մեր պետության պատմության մեջ ունեն որակական փոփոխության պահանջ, կամ մենք անկախ պետականության քաղաքական կուրսը շարունակում ենք եւ մենք կայացնում ենք մեր ազգային պետականությունը, կամ էլ վերադարձ է լինում դեպի ռուսական խուտոր, ոնց կուզեք, ուրիշ տարբերակ չկա, այդ որ ասում են Ռուսաստանի գուբերնիա բան, ռուսները գուբերնիա չունեն, սրանք ինչ են դառնալու, երևի գուբը գուբերնիա են հասկանում եք ոնց է։ Հիմա այս սրվում է, դուք տեսնում եք, որ ռուսամետ կամ ռուսական սեգմենտը շատ ակտիվ պատրաստվում է ընտրությունների։ Մնացածի մոտ MS սեգմենտը, որը պետականակիրն է, պետականամետն է
եւ կռիվ է տալիս Հայաստանի պետության համար, այստեղ աշխուժություն առանձնապես չի նկատվում։ Հետո կնկատվի բնականաբար, բայց այսօր չի նկատվում։ Սրանք իշխանափոխության են բառաչունի կողմնակիցներն են, էլի, որ անընդհատ իշխանափոխություն զարլատ արանջել, մինչև հիմա հասել են այս կարգախոսի իրականացման ճանապարհ եւ սրանք շատ հարուստ են, նկատի ունենաք, որ մնացածը, այսինքն պետականակիր հատվածը ոչ այդ գումարներն ունի, ոչ հնարավորությունները գումարային առումով, ընդ որում ուրեմն այն մյուս ունեցածի գումարներն անօրինական է, որտեղ մենք գիտենք, որ ռուսական տարածքում եւ Ռուսաստանի հետ գործընկերության մարդկային հարաբերությունների տարածքում մաքուր փող աշխատել հնարավոր չի։ Այդ միլիարդները բարձր ինչ վիճակներով են եւ քանի որ այդ Ռուսաստանն է թույլատրել այդ գումարների աշխատելը, ինչպես Հայաստանի Հանրապետության ներսում, հիշեք գույք պարտքի դիմաց եւ դրա հետ կապված կոռուպցիոն գործարքներ եւ նման բաներ, այնպես եւ Ռուսաստան, որ հիմա տվյալ բaragայում ձեր աչքի առաջ է, այս սրա սեփականատերը նկատի ունեցեք, իրենք չեն, դրա սեփականատերը Կրեմլն է, իսկ Կրեմլն ինչպես ուզի, այնպես կառավարի։ Ուրեմն ուզում եմ ասել, որ նյութական առումով այս հնարավորությունները իրարից խիստ տարբեր են, եւ չեմ ասում են, որ ռուսները նախատեսել են հիբրիդային պատերազմի համար այսքան գումար ծախսել, որ այսքան ռուսահայ պիտի ուղարկեն, այս բոլորի մասին առայժմ խոսք չկա։ Հիմա այս վիճակը այսպեսին է, եւ սրանք շատ ակտիվ իրենցից բաներ են խոստանում, մեկը խոստանում է մեկ դրամանոց վարչապետի աշխատավարձ, մեկը խոստանում է, այսպես ասեմ, չբեր կանայք անպայման երեխա կունենան, սովածները կուշտ կրնեն, կուշտերը կսովածանան, այսպես անհաշիվ ձևերով ինչ-որ խոստումներ են դրվում, հիմքա չկա եւ կարևորը բոլորը միասին դեմ են թրիփի ու գործարկմանը, ահա, այսինքն դեմ են Հայաստանի Հանրապետության պետականությանը եւ պաշտպանում են ռուսական տեսակետ։ Մարիա Զախարովայից են կողմ գնալ չեն կարող։ Եվ ինչ են անում, խորամանկություն, գիտեն, որ այդ նախագծի մեջ Ռուսաստան մտնել չի կարող, դիտավորել, այնտեղ ասում են Ռուսաստան անպայման մի ձևերով պետք է խցկվի եւ այլն, բայց դա հնարավոր բան չի լինի։ Հիմա տեսեք, հիմա հեռանկար ինչու են վերնագիրը քաոսը, ինչու են ես վերնագիրը քաոսը շեշտել։ Ինչ հեռանկարներ կան այսօրվա իմաստով պարլամենտական այդ ընտրությունների արդյունքի առումով։ Եթե դուք մտածում եք, թե ուրեմն Ռուսաստանի նպատակը իշխանափոխությունն է, կարծում եմ սխալվում եք։ Այդ իշխանափոխությունը այս ռևանշիստների նպատակն է, ուրենք ուզում են վերադառնալ եւ բաց հայտարարում են իշխանության։ Սա հայկական ռևանշիզմի ալմա մատերն է, ցանկությունն է, բայց Ռուսաստանի ցանկությունը առաջինը դրա հետ լինելով բոլորովին ուրիշ երանգ ունի, որն է դա։ Նրանց համար, ասել ձեզ, առանձնապես ոչ Նիկոլ Փաշինյանն է հետաքրքիր վարչապետը ռուսների, ոչ էլ Քոչարյան, Սամվել Կարապետյան, Արա Աբրամյան, Գյորգի Շախնազարով, Գուրգինյան եւ այլն։ Ռուսաստանի, Հայաստանի քաոսն է ուրեմն հետաքրքրում։ Այսինքն, եթե սրանք իշխանություն են ուզում, պարզ է, բայց Ռուսաստանի անհրաժեշտ է քաոս։ Ինչպես կարող է առաջանալ այդ քաոսը։ Իհարկե դա պիտի անեն ռսաստրկության ճամբարի, այսպես բլոկի խնդիրներով զբաղվածները փորձեն իշխանափոխությունը պարլամենտում ձայների մեծամասնություն ստանալու պարագայով, բայց եթե մենք ռեալիստ լինենք այսօրվա վիճակում, մենք գիտենք, որ եթե աշխատենք, ուրեմն չմնենք էյֆորիաների եւ հալոցանցիաների մեջ, եւ ուսնեն ճիշտ չի, ուրեմն այդ պարագայում
ուրեմն կրակ ուղում են վարչապետի դեմ, բոլորը միանշանակ Նիկոլ Փաշինյանի քննադատությունով պիտի զբաղվեն եւ միաժամանակ ուրեմն ԿՊ-ի վարկաբեկումով, անկախ այն բանից, այդպես վերցնենք տվյալ վարկաբեկման հիմք կա, թե չկա, վարկաբեկումը որակյալ է, թե չէ, մատի փաթաթան պիտի անեն 1000 մի բաներ եւ ինչն է հեռանկարի մեջ, որ կարելի այսօր կանխատեսել, առաջին բոլոր դեպքերում մենք հասկանում ենք, որ այս քաղաքական կամ եթե քաղաքական ասել, տեսնենք ինչպիսի վիճակ կլինի, քաղաքական այդ գործընթացի մեջ առաջատարը լինելու է վարչապետ իր քաղաքացիական պայմանագրով, այստեղ կարծում եմ որևէ կասկած չունի։ Այդ ինչ է լինելու, որպեսզի հաղթանակը Հայաստանի Հանրապետությունում պետականաշինության առումով չհաջողվի, աշխատելու են հետևյալի վրա, որ ուրեմն ԿՊ-ն կամ Նիկոլ Փաշինյանի բլոկը իր կուսակցությունը չստանա 50%-ի ձայն, սա է խնդիրը, եթե ուրեմն 50%-ի ձայնը ճիշտ է պայմաններում ԿՊ-ն կլինի առաջատար, բայց չի լինի բացարձակ մեծամասնություն, հետևաբար սահմանադրորեն կառավարություն կազմել չի կարող, քանի որ կառավարություն կազմել չի կարող, այդ պայմաններում կառաջանա պարլամենտական ճգնաժամ, կառավարման համակարգի ճգնաժամ եւ կնշանակվեն նոր ընտրություններ։ Պարզ է, որ նոր ընտրություններում այս ուրեմն ռևանշիստների գրոհը ագրեսիվ, որը տեսել եք քանի տարի է, ավելի է ուժեղանալու, ավելի են ոգևորվելու եւ այսպես շարունակ։ Հիմա սա պիտի նկատի ունեն։ Առաջինը ես կարծում եմ Ռուսաստանի ցանկությունը քաոսն է։ Մեր ռևանշիստների նպատակ իշխանապողությունն է, իրենց վերադարձն է։ Բայց ես ասեմ, որ ռուսների համար առանձնապես շատ էլ տարբերություն չկա, ով կգա իշխանության։ Կարևորը այն հակասություններն է առաջանալը, որ կառաջանա այդ քաոսի պայմաններում։ Հիմա ես վերցրեցի լավագույն տարբերակ, ենթադրեցի, որ վերցնենք 3 տարբերակ, առաջինը ԿՊ-ն կկարողանա հաղթահարել 51%-ը, որևէ խնդիր չկա, ինքը կառավարություն կկազմի եւ այդ կառավարությունը կազմելով, եթե ինքը մենակ առանձին է լինելու, ինչպես այսօրվա վիճակն է, ուրեմն այս պայմաններում կառավարություն կազմի եւ կշարունակվի հայաստանյան այսօրվա կյանքը։ Այսինքն ոչ թե մենք կունենանք խորհրդարան, պարլամենտ, այլ կունենանք խորհրդարանական վիճակի վերակրկնություն, մի քիչ ավել, մի քիչ պակաս։ Ձեռ է տալիս Հայաստանի քաղաքացուն, հարցը թողում եմ հրապարակախոսական հարցադրման տեսակետից դուք մտածեք։ Առաջին սա, բայց մենք հասկանում ենք, որ այնքան ռեսուրս, ինչքան որ այսօր ըստ լուրերի շրջանառվում է, ուրեմն նպատակը մեծամասնություն չթողելն է, բացարձակ մեծամասնություն։ Այդ պայմաններում բնականաբար ԿՊ-ի ուրեմն այս պայմաններում առաջատար լինելը ռևանշիստներին չի վախեցնի, ինչու։ Իրենք ենթադրեն ԿՊ-ն կունենա 43%-ի ձայն, տարբերակ է։ Եթե այդ պայմաններում է, ուրեմն երկրում կառաջանա ուրեմն պարլամենտական ճգնաժամ, իրենք ուրեմն կպահանջեն նոր ընտրություններ, պարզ է, որ ժողովուրդը նորից սարսափած պիտի գործի կպնի ամիսներ ընթացքում նոր ընտրություններ, ԿՊ-ի վարչապետի նոր վերարտադրություն գոնե վիճակը պահելու համար, բայց ես ասացի, որ Ռուսաստանը դա ձեռնտու չի։ Այս process-ը շարունակվելու է եւ դրա համար կառաջանա իսկապես խորհրդարանական եւ արդեն խորհրդարանից դուրս եւ ներսում ուրեմն ամբողջովին կառաջանա քաոսային վիճակ։ Նայեցեք ինչ եմ ասում, ուշադիր եղեք։ Անընդհատ խոսում են ուրեմն մոլդովական տարբերակ, վրացական տարբերակ, այդ տարբերակները իրենք կրկնվող բաներ չեն 100%-անոց եւ չեն կարող։ Ես սրան ասում եմ քաոսը հայկական տարբերակ, որովհետեւ տևականորեն, եթե
ուրեմն իշխող կուսակցությունը կառավարություն չկարողանա կազմել, նոր ընտրություններ, հետո Ռուսաստանից նոր ռեսուրսներ, ռևանշիստների ոգևորություն, այս պայմաններում իսկապես Հայաստանում կլինի քաոս քաղաքական, որը կվերածվի նաև Աստված չանի քաղաքացիական ընդհարումների, որտեղ գաղտնի ծառայություններ, ազդեցության գործակալներ, ուղղակի գործակալներ կասնեն գործել, եւ մենք պետականության հեռանկարի համար կունենանք շատ վատ, որևէ վատ, տարբերակ։ Ուրեմն դրա համար ինչ է պետք։ Պետք է հետևյալն է, ես ասում եմ, նա տարբերակեցի, ուրեմն ռևանշիստների նպատակը իշխանափոխությունն է, բայց Ռուսաստանի նպատակը իշխանափոխության անվան տակ երկրում քաոս առաջացնելն է։ Դե քաոսի պայմաններում էլ ուզի-չուզի ինքը պետք է կա ճակերտներում անպայմանորեն փորձի երկրում ուրեմն օգնության ձեռք մեկնի, ինչպես ասել է Լավրովը, իսկ ռուսները ինչպեսի ձեռք են մեկնում, ես փորձում եմ, ձեզ հիշեցնում եմ, հիշեք 23 թվականի սեպտեմբերի 19-ը եւ տեսեք հայացները դուք Արցախ, Արցախ կա չկա, ինքներդ պատասխանեք, արցախցիների վիճակ, այդ բոլոր պատկերացրեք։ Ուրեմն սա է, որ եւ այդ դեպքում ռուսկի միրի հաղթանակը 100% է։ Ուրեմն սա չեր կարասնեմ, ուրեմն սրանք են տարբերակներն են, որ կառաջանա այս վիճակի մեջ։ Այս հեռանկարը վտանգը կա։ Ես չեմ ասում 100%-ով այդպես կարող է լինել, եւ առասարակ ոչ մեկը չի կարող ասել։ Նույնիսկ այն ուժերը, որոնք այսօր ունեն ռեսուրս, հեղինակություն եւ այլն, որ իրենք հաղթելու են, այդպիսի հեռանկար բացարձակ Հայաստանում չկա ոչ մեկի համար։ Սա այդպես պիտի ընդունել, որովհետեւ պայքարը շարունակվի գործ արվի, իսկ ինչպես կարելի է խուսափել այս բոլորից։ Ուրեմն եթե հեղափոխության ուժերը իրենց մեջ կընդունեն, ժողովրդի կբացատրեն նաև այն հանգամանքը, որ ուրեմն հեղափոխությունը պետք է շարունակվի, նա պետք է իջեցվի երկրորդ փուլ, երկրի արմատական վերափոխությունների իմաստով, տնտեսական բարեփոխումներ, լավագույն տնտեսություն, տեխնոլոգիական հեղաշրջում, որ ամերիկացիներն են խոստանում, քաղաքական համակարգի կատարելագործում, մշակութային բաղադրիչի անպայման առաջնության շեշտում եւ ազգային ինքնագիտակցության հստակություն։ Եվ այս պայմաններում, եթե գործի մեջ կլինեն նաեւ, անշուշտ կլինեն հեղափոխության աջակից ուժերը, որոնք այլընտրանքային էին այնպես, ինչպիսին է այլընտրանքային ընդդիմություն քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը։ Եթե սրանք կանցնեն խորհրդարան, այն վտանգը, որ կա 43%, 45%, ԿՊ-ի բարակայում, որևէ խնդիր չի առաջանա։ Այդ պայմաններում այս ուժերը կստեղծեն կոալիցիոն կառավարություն եւ այդ կոալիցիոն կառավարությունը կունենա հաջողություն միանշանակ։ Սա նաեւ թույլ կտա Հայաստանի քաղաքական բեմահարթակ ազգային ժողովի իմաստով ներմուծել կամ ներդնել նոր ուժերի։ Այդ նոր ուժերը ասել ձեզ 80 տարեկան, 20 տարեկանի մասին չի խոսքը, ոչ ծերունու մասին է, ոչ էլ լակոտի մասին է։ Հատկապես լակոտի մասին չի, որ հիմա սկսվում են խոսակցությունները, գիտեք ես ուրեմն ասեմ, որ աշխարհի լավագույն ռեֆորմներն արել են հետևյալ մարդիկ, նորագույն պատմության մեջ։ Դեն Սյաոպին, ես չեմ ասի թվեր, Չինաստանը վերականգնել է Դեն Սյաոպին, ինչքան հիշում եմ 71 տարեկանում վերցրել է գործը ձեռը։ Ադենաուեր Գերմանիան 73 տարեկան, Կիմ Դե Ջուն Հարավային Կորեան 73 տարեկան եւ այլն։ Այսինքն մինքեր ունեմ հոկեբան անուններ կարող եմ ասել, այսօր զրուցում էինք շատ բան իմաց եւ խելոք ընկեր Կամո Վարդանյան պրոֆեսոր հոկեբանության եւ ասում է, որ այո, պետության կառավարումը հասուն մարդկանց գործ է, բայց ես նկատի ունեցեք սերունդների հակադրություն չեմ առաջացնում, որովհետեւ
մի ժամանակ Ավստրիայի վարչապետը կանցլեր 34 տարեկան կուրսներ, մի ուրիշ ժամանակ ասենք այլ երկրներում դերսյալն եղել է այսքան, գեներալ դգոլը 69 տարեկանում դարավ այսքան, եւ այդ անհեթեթությունները, դգիտությունները պիտի տեղ չունենան Հայաստանում, որտեղ խոսքը կարող ուժերի մասին է, ոչ թե ուրիշ հատկանիշների մասին է, որտեղ մենք պետություն պիտի ունենանք, պետական իմաստությամբ, երիտասարդական ավյունով, ինչ կասել, այսինքն, եթե ուրեմն այս ուժերը պետականամետ, պետականակիր, ես առաջարկում եմ այս տերմին օգտագործել, պետականակիր ուժերը խորհրդարանում կլինեն, ուրեմն ոչ մի խնդիր չկա, ոչ Ռուսաստանի քաոսը կստացվի, ոչ էլ ռևանշիստների իշխանափոխությունը կստացվի, այլ հակառակ կստացվի ռեֆորմների համար պատրաստ, նաև աչքալույս այդ պայմաններում ենթադրում եմ քպեից դուրս մնացած կուսակցությունները հարցը կդնեն Հայաստանի Հանրապետության առաջին դեմքերի քրեական պատասխանատվության հարցը։ Այս հարցը պիտի դուրս գա օրակարգից, ինչի։ Եթե այդ մարդիկ մաքուր են, ուրեմն պետք է վերջացվի։ Եթե մաքուր չեն, դրանք պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Թե չէ ստացվել է այն ճանապարհի կամրողի նման, ոչ են է։ Այս հարցը իրավական կազուսները պիտի վերանան եւ մնացածները։ Ուզում եմ ասել, սրանք են այն հեռանկարները, որ այսօր մենք կարող ենք ասել, այդ հեռանկարի առումով խորհրդարանական ընտրությունների պարագայում։ Իհարկե ասեցի տարբերակ, որ կարող է ԿՊ-ն բացարձակ մեծամասնություն կազմել, օքեյ, խնդիր չի, եւ ուրեմն ռևանշիստները կունենանք նույն խորհրդարանը, ուրիշ ոչինչ, այդ դեպքում խորհրդարան կունենանք, պարլամենտ չենք ունենա, իսկ մեզ պարլամենտ է պետք, ասեցի ինչի համար։ Ուրեմն ասեմ հետևյալը նաև, իհարկե նա կտեսնենք ինչպես կստացվի վերջին հաշվով ժողովրդի քվեն է, որ որոշելու է ինչոց է, բայց ես ասեմ իտալացի Ջովանո Սարտորին, որը լավագույն քաղաքագետներից է այս ոլորտին, նա գտնում էր, որ ամենալավագույն տարբերակը ուրեմն պարլամենտարիզմի համար 4-5-6 կուսակցությունների արգայությունն է խորհրդարանում, որոնք կլինեն ճկուն, մի մասը կլինի ընդդիմություն, բայց այլընտրանքային ընդդիմություն, ոչ ռևանշիստներ եւ օտար պետության շահերի արտահայտիչներ, սա միանշանակ, եւ երկրորդ մասը գկա ուրեմն կոալիցիա, եթե առաջատար ուժին կարիք կա լրացնելու եւ այսպես շարունակ։ Ուրեմն սրանով այսօր փակենք մեր հարցերը, ես ձեզ պարտավորվել եմ, ասել եմ ու աշխարհով մեկ ասում եմ, ես նպատակ եմ դրել քաղաքականությունը գիտականացնել ինչքան հնարավոր է, որովհետև մեզ անընդհատ ճահիճ են քաշում, գողական ռազմորկաններ, լավ տղաներ, թե լավ տղեն, վաղուց եք թքել լավ տղաների վրա, կներեք, եւ այլն, այդ հեղավ, որտեղ վիճակը որակը պետք է բարելավվի պետությունը վանգելի։ Եվ ձեզ կփոխանցեմ ես անընդհատ քաղաքական գիտության եւ միջազգային հարաբերությունների վերաբերյալ գիտությունների այն տեսակետները, որոնք մեր երկրին կտանեն առաջ եւ առաջնեք գիտեք քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության կարծիքով դա արարչագործությունն է եւ արարչագործական Հայաստանի կերտումն է, որտեղ մշակույթը չզարմանաք առաջի տեղում է, հայոց գրական լեզուն առաջի տեղում է, հասկանում եք ոնց է, ազգային մտածողությունը առանց ռադիկալիզմի, առանց այլանդակ շովինիզմի, որ չեմ էլ հավատում, որ կարող է մեր մեջ լինել, բայց բոլոր դեպքերում սրանցից հեռու մնալն է, եւ այդ դեպքում կունենանք ոչ թե լավ տղաներ, այլ լավ պետություն, լավ հասարակություն եւ լավ ժողովուրդ։ Հասկանում եք ոնց է։ Մեր նպատակը սա է, թե չէ այս բանը, ուժեղ մարդ։ Այդ ով է ուժեղ մարդը, մենք այդ տեսանք այդ ուժեղ մարդիկ Հայաստանում հասցրին եւ ինչ վիճակում են, այնքան սուտ են խոսել այդ ուժեղ մարդիկ, մինչեւ հիմա երևի թե ուրեմն այսպես
այդ բոլոր դուք շատ լավ գիտեք, աշխատում եմ չանդրադառնալ այդ հարցերին։ Այսքան բարեկամներ, ուրեմն 3 տարբերակ պարլամենտարիզմի առումով եւ մենք ձեզ հետ միասին որպես ժողովուրդ քաղաքական կառույցներ որպես պետականություն պիտի ընտրենք Հայաստանի առողջագործական զարգացման տեսակետը, որ մի քիչ այսպես ոգեղեն լինի, հասկանում եք ոնց է։ Երեք է նյութեղենով անցած ստով ու մտով յաթրջին առնեն կանյակի տեղավորեն, զավեշտ է, Ռուսաստանից մաքուր բիզնես եկել, պատկերացնում եք, հավատացեք, ստեսուն ձեզ։